David Melkonyan-ի երաժշտական ուսումնառության ուղին սկսվել է Սայատ-Նովայի անվան երաժշտական դպրոցում, այնուհետև շարունակվել Ալեքսանդր Սպենդերյանի անվան երաժշտական դպրոցում և ավարտվել Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ասպիրանտուրայում. 2010-12 թվականներին աշխատել է ռադիոյի և հեռուստատեսության էստրադային սիմֆոնիկ նվագախմբում. 2012-ից աշխատում է Հայաստանի պետական ջազ նվագախմբում, նվագում է նաև փոքրիկ երաժշտական խմբերում, մասնակցել է մի շարք միջազգային մրցույթների, արժանացել մրցանակների, վերջինը 2012 թվականին էր, ջազ կատարողների 8-րդ միջազգային մրցույթը, որտեղ ևս ստացել է առաջին մրցանակը. Երաժշտական պատմության հյուրը սաքսոֆոնահար, արվեստաբանության թեկնածու Դավիթ Մելքոնյանն է. Շատ ճիշտ եք, ընտանիքս երաժշտական է, պապս, տատս, հայրս, մայրս, ինձնից հետո նաև կրտսեր եղբայրս էլ ընտրեց այդ մասնագիտությունը։ Պապս, հա, կոմպոզիտոր Յուրի Հարությունյանն էր, արվեստի վաստակավոր գործիչ, 70-ից ավելի ֆիլմերի երաժշտության հեղինակ, Ընդ որում խոշոր շահում, Ուրախ ավտոբուս, այդ մի խոսքով շատ են հայտնի ֆիլմերը իր երաժշտությամբ։ Տատս Դաշնամուրի, ուրեմն, դասատու, Ռոմանուս Մելիքյանի ուսումնարանում ընդհանուր դաշնամուրի ամբիոնի վարիչ, մայրս Տավիղա Հարուհի, էլի դասախոս ինչպես կոնսերվատորիա, այդպես էլ Չայկովսկու դպրոցի, հայրս կոնտրաբասահար էր, բայց թողեց երաժշտությունը, անցավ ուրիշ էլ երաժշտական, որ իբրև հնչյունային ռեժիսոր է հիմա։ 6 տարեկանից հաճախել եմ Սայատ-Նովայի անվան երաժշտական դպրոց, հետո փոխվեց դպրոցս Սպենդերյանի անվան երաժշտական դպրոց, սկսեցի հաճախել իմ շատ սիրելի պրոֆեսոր Ալեքսանդր Մանուկյանի դասարան սաքսոֆոնի, այդ բոլորը եղել է դասական երաժշտության բնագավառում այդ կրթությունս։ Դե 6 տարեկանում երաժշտության գնալով գիտակցական չի եղել ընտրությունս, պարզապես սիրել եմ, միշտ տեսել եմ, որ իմ շուրջը երաժիշտներ են, ինչ որ համենայն դեպս չեմ ընդդիմացել, ինքս էլ դեմ չէի գնալ երաժշտության։ Ավելի պատանեկան տարիքում, երևի չգիտեմ, 6-րդ դասարանից դպրոցի, հա, այսպես ավելի դեպի դպրոցի ավարտելու շրջանում, գուցե ինչ-որ հարցեր արա, որովհետև սկսում էին այն ժամանակ, չէ՞, մասնավոր առարկաներ պարապել արդեն ընդունվելու համար, կողմնորոշվում մասնագիտություն, թե ինչ պիտի ընտրեն, այդ ժամանակ գուցե առաջանում էր հարցեր, որովհետև տեսնում էի, որ բոլորս ինչ-որ սկսում են մասնագիտություն ընտրել, իսկ ես ինչ-որ այդ գործով զբաղված չեմ, որովհետև մտածում եմ, պիտի ես էլ հիմա ինչ-որ մասնագիտություն ընտրեմ, թե իմը ընտրած է, ու այսպես ինչ-որ հարցերը առաջանում էր, հետո երկար այդպես մտորումներից ու խորհուրդներից հետո ընտանեկան հասկացա, որ երաժշտությունից լավ ինձ մոտ ոչինչ չի ստացվի անել, այդտեղ հենց վճռական եղավ որոշումս դառնալու երաժիշտ, այսինքն հասկացա, որ ես այլ ընտրանք չունեմ, որովհետև չեմ էլ ուզում ունենալ այդ այլ ընտրանքը ու երաժշտությամբ չզբաղվել չեմ կարող։ Գործունեությանս ոլորտը դա ջազ երաժշտությունն է ու ջազից բխող արդեն ավելի մանր ճյուղերը, հա, մանր ասելով ավելի նեղ կախված պրոյեկտից, կախված
երաժշտական մտահղացումից։ Կոնսերվատորիա ընդունվելու կամ դպրոցը ավարտելու այսպես այդ շեմին շատ ուժեղ հետաքրքրվեցի ջազ երաժշտությամբ, շրջապատում էլ կային ծանոթները, ովքեր կարող էին օգնել, փոքր տարիքում ինձ շատ են օգնել, օրինակ, երբ հանգստանում էին կոմպոզիտորների միության Հանգստան տան Դիլջանում, այնտեղ միշտ ինձ ուրեմն առաջնորդում էր այսպես իմ պրպտումները ջազ երաժշտության մեջ, միշտ օգնում էր ու շատ լավ ժամանց, երաժշտական ժամանց էինք ունենում, Մարտին Ցոլակովիչ հետ, Էդվարդ Հազարյան սովորեցնում էր, բացատրում էր, պարապում էր մեզ հետ, Երվան Դավիթ Երզինկյանն էլ շատ ուրեմն մասնակցում մեր այդ ինչ որ ասում մեր, որովհետև այդ հանգստացողներից մեջ պատանիների շատ կային հետաքրքրվող էլ ջազ երաժշտությամբ։ Ու այդպես սկսվեցին ծանոթություններս քաղաքի մեր ջազ երաժիշտների, նրանցից լավագույնների հետ, ուրեմն այսպես ոչ ֆորմալ կրթությունս այդ բնագավառում խորհուրդներ հարցնելով, համերգներին գնալով, սպասելով մի առիթի, որ անպայման ես էլ մի արանք բռնացնեմ, այդ jam session կոչվածին մասնակցեմ։ Ու գնալով այդպես ինքնակրթության պրոցեսը գնալով զարգանում է, չէ՞, սովորաբար, ու ավելի ինչ-որ սիստեմավորված տեսք է ստանում, այդպես էլ իմ դեպքում եղավ, ջազ երաժշտությունը ընտրեցի ու խորացա դրա մեջ, ու արդեն սկսեցի քաղաքում համագործակցել իմ շատ սիրելի և ավակ, և կրտսեր, և իմ տարիքի, ուրեմն, երաժիշտների հետ։ Jam session-ները սպոնտան, առանց նախապես փորձելու, ջազմենների այսպես կատակային, լեզվով ասած, մրցության պես մի բան ոնց որ լինի, երբ առանց պայմանավորվելու պետք է հնարավորինս լավ դրսևորեք ձեզ։ Ու jam session-ների կուլտուրան գալիս է բնականաբար Ամերիկայից, Նյու Յորքում ես անձամբ եղել եմ, մենք երբ որ մեր իմ շատ սիրելի խմբերից Միքայել Ոսկանյան և ընկերներ MVF խմբով, երբ որ Միացյալ Նահանգներում էինք, Նյու Յորքում չբաց թողեցինք առիթը անպայման այցելելու, ուրեմն եղանք Smalls Jazz Club-ում, որ շատ հայտնի ջազմենների ամենասիրած ու այն ով չի եղել երազում այնտեղ լինի, ես էլ եմ երազում էլի լինեմ, Fat Cat էլի ջազակում, ու ման եկանք jam session-ներով, իրանք տեղի ունենում այսպես էլի, հիմնական կազմ կա, որ այդ երեկոյի ընթացքում ուրեմն նվագելու է, որ ոնց որ հիմքն է լինելու, որ հանկարծ եթե նվագող չլինի, իրանք գոնե լինեն։ Ու ամեն գործի համար հրավիրվում են, ասենք, ցանկացողներ, կամավորներ։ Մեզ, օրինակ, հայտարարումը, դաշնակահարը, եթե երեկոն վարողը դաշնակահարն է, դաշնակահարը վերցնում է խոսափողը ու ասում, օրինակ, մեզ պետք է սաքսոֆոնահար, շեփորահար և կոնտրաբասահար, ով ամենա, ուրեմն, համարձակն է լինում դրանցից, դուրս է գալիս իրեն ցույց տալու, այսպես։ Վահագն Հայրապետյանի նախաձեռնությամբ կազմակերպված առաջին jam session-ները մեր շատ սիրելի Ուլիխանյան ակումբում դեռ սրանից 12 տարի առաջ, որոնց ես եւ ընկերներս անպայման գնում էինք ու շատ բան էինք սովորում, հանդիպում էինք եւ ուրեմն անհաջողության եւ հաջողության եւ գիտելիք էինք ստանում ու դա շատ մեծ դպրոցա ջազ սովորելու համար։
Saxofoni, urem tesakneră, himnakan, chorsnen, vor kirareli. Mișt că tesnec e chors gorzică, sopranon, urih tescuni, coruțiun nerciuni, aura. U sopranoi cel e drumen ca un vanumit, vor inca aveli, urem în registrain, aveli barcer, hanciovuțiununi. Vorbiți că e tot ceapov, e fanciovuțian, aveli țatăr, oamenii tarați vasnerița, galse alt saxofonă. Heto tenor saxofonă vor aveli tavzainuni, u bariton saxofonă vor amena mețne, ierevi, ce, metriț avel ceapuni încă, u șat tav, espes, țatăr, registru mehanciom, șatem sirum bariton saxofon, evne vagel, ev lăsel, bariton himnakanum care le handipel. Մեծ ջազ նվագախմբում անպայման կտեսնեք սաքսաֆոն, 5 սաքսաֆոններից մեկը պարտադիր բարիտոն սաքսաֆոն է լինում, բայց մենակատար իբրև մենակատար գործիք էլի շատ է հանդիպում։ Իմ ընտրած մանկուց իմ հիմնական ուրեմն սաքսաֆոնի տեսակը այդ ալտ սաքսաֆոնն է, բայց հիմնական միշտ հետս ունեմ նաև սոպրանո սաքսաֆոն, Soprano saxofonul aveli ies nach într-un moment vor iprev yekrort gortzik, iprev lrats noch gortzik, aisinkan mi hamergi intatskum, himnakanum karli nach într-un moment navagel altov, yerek chors kompozitsia karli katarel, asenk soprano. Et im mashar da voch mi orinachaputyun chi, parzapes yes etpes em veraberum soprano saxofonin. Martka shat asirum soprano saxofon. Zhamanakin navagelem naev mi antartsak zhamanakahatvas navagelem naev tenor saxofon. Սակայն հասկացա, որ ալտի հնչողությունը, չափը, ականջիս հետ իրա կապը ավելի ուրեմն ինձ հոգի հարազատը ու հիմնական դարձվեցի ալտ սաքսաֆոն։ Գրելու, ստեղծագործելու իմ ուրեմն այդ փուլը համընկավ ջազ երաժշտությամբ զբաղվելու հետ, ժամանակատվեցի հետ ու այդ ոճում, այդ չափանիշներով, այդ հնչողությամբ սկսեցի ուրեմն մտածել, գրել եմ, ստեղծագործել եմ հենց առաջի ուրեմն սկսած, փորձեր շատ եմ արել, համագործակցությունները ուրեմն աշխատել եմ հանրային ռադիոյի եւ հեռուստատեսության էստրադային սիմֆոնիկ նվագախմբում Երևան Դավիթիչի գլխավորությամբ, ղեկավարությամբ 2012 թվականից առ այսօր աշխատում եմ, նվագում եմ մեր Հայաստանի պետական ջազ նվագախմբում, մեր սիրելի պարոն Արմեն Հյուսնուցի ուրեմն ղեկավարությամբ, ու խմբերը արդեն փոքր կազմերը, որտեղ նվագում եմ, երևի լսած կլինեք MVF Band-ը, New Quintet-ը, որտեղ նվագում ենք Տիգրան Սուճանի, Կարեն Մամիկոնյանի, այս վերջեր շատ են վիդեոները դուրս եկել այդպես տնային արված կարանտինի պատճառով արված վիդեոները, դրա համար շատ է խոսվում New Quintet-ի մասին։ Մի խոսքով շատ են այդպես խմբերն ու համագործակցությունները։ Երաժշտությունը, որ գրվում է խմբում, խմբերում, սովորաբար այդ ոլորտում, այդ երաժշտան, արվում է կոլեկտիվ կերպով, այսինքն որևէ մեկը մեզնից բերում է նմուշ, մեղեդիի կամ թեկուզ ամբողջական ստեղծագործության, ու արդեն փորձի ժամանակ կատարվում են որոշակի փոփոխություններ, որոշակի ուրեմն արանժերով կամ մշակում, հա, այսինքն հարմարեցվում է այդ ստեղծագործությունը տվյալ կազմին։ Վերջերս առիթ եղավ, Միքայել Օսկարյանը պիտի ելույթ ունենար Հայաստանի պետական ջազ նվագախմբի հետ, որ իբրև մենակատար, եւ ես մեր խմբի գործերից Միքայելի հեղինակած շատ գեղեցիկ ուրեմն Լուսինե ստեղծագործությունը մշակեցի մեր նվագախմբի համար, ու այդպես համստացվեց եւ Միքայելին էր լավ, եւ նվագախումբը ուրեմն լիարժեք գործ ունեցավ, որը Միքայելի հետ ելույթներին կկարողանա կատարել, եւ ես իմ ուրեմն հետեւում ունեցա փորձ նվագախմբի համար մշակում անելու։
Վերջին մրցույթը, որ մասնակցեցի, արդեն ջազին էր վերաբերվում, ոչ դասական երաժշտությանը, դա 2012 թվականն էր, ես մեկնեցի Դոնի Ռոստով, այնտեղ կազմակերպվել էր 8-րդ, ուրեմն, երիտասարդ ջազ կատարողների 8-րդ միջազգային մրցույթը, Ռոստովյան, որի ուրեմն գլխին կանգնած էր Իգոր Բուտմանը, հայտնի ռուս, ուրեմն սաքսոֆոնահար, նրա կազմակերպած, նրա նախաձեռնած մրցույթն էր, ժյուրի անդամներն էին հայտնի ռուս դաշնակար, որ Ամերիկա բնակ, ուրեմն Լևինովսկին, Ռոստովա բնակ Ադամ Տերացյանը, որ արմատներով մեր հայրենակիցն է, բայց ընդեղացի է, այս վերջերս միջալուց եկել էր ուրեմն Երևան ջազ ֆեստիվալին անցած տարվա, որտեղ ունեցավ Աշնանը, հրավիրված էր Ադամ Տերացյանը եկել էր, ու մենք մրցույթը հիշեցինք, զրուցեցինք, վերջին մրցույթը, ու հա, տարատեղ առաջին մրցանակը, վերջին մրցույթը, որ մասնակցել եմ, դա էր, ու երևի մրցույթներից ջազի ասպարեզում առաջին ու վերջին էր դեռ. Դրանից հետո հետաքրքրություններս մի քիչ ուրիշ ուղով գնացին, ավելի նախընտրեցի համերգային, այսինքն հանդիսատեսին հանձնել կատարումներս, ելույթներս ցանկացած կազմով, էլի նկատի ունեմ անձամբ իմ, այլ այդ ուղին ընտրեցի ավելի, այլ ոչ թե հանձնաժողովի առաջնվագել, էլի։ Շատ խմբերով, Ամերիկայի Միացյալ Նահանգներից մինչև Չինաստան ու Կորեա, անցյալ տարի ուրեմն եղավ Բրյուսելում կայացավ Եվրոմիության Արևելյան գործընկերության տասնամյակի այդ celebration-ներ էլի նշում էին, ու դրա համար համերգ էր կազմակերպված այդ գործընկերության, ուրեմն 6 երկրներից ամեն մեկից ընտրվել էր 1-1 ջազ երաժիշտ, Հայաստանից գնացի միայն ես, այնտեղ Ուկրաինան էր, Մոլդովան, Վրաստան, Ադրբեջան ու Բելարուս, դե բնականաբար Հայաստանը։ Պիտի այդ ամեն երկրից մի մենակատար ելույթ ունենար Բրյուսելի ջազ նվագախմբի հետ։ Հոյակապ փորձառություն էր, հոյակապ շփում էր, հանդես եկանք իբրև մենակատարներ, ամենքս տարել էինք, ոնց որ ամեն մեկը իր երկրից ստեղծագործություն էր ուղարկել, տարել, որ իրենք մշակեին, պատրաստեին, պարապեին, որ մենք գնայինք այդ ուրեմն մեր հայկական գործը, մենք այս դեպքում ներկայացրեցինք հայ հեղինակի, որ հեղինակները Արմեն Հյուսնուցի կեսկատակ, ուրեմն ստեղծագործությունը կատարեցի ես իբրև մենակատար Բրյուսելում ջազ նվագախմբի հետ, ու զույգերով էինք ելույթ ունենում, զույգ մենակատարներով, այսինքն ինձ հետ դաշնակահարներ Վրացի Պապունաշարի Կաձեն, ինքը ինձ հետ նվագախմբի հետ նվագեցինք Արմեն Հյուսնուցի ստեղծագործությունը, իսկ ես եւ ինքը արդեն ինքներ գլխավոր դերերում էսպես կատարեցինք Գիականչելի ստեղծագործություններից, էլի մշակված ջազ նվագախմբի համար, մի խոսքով երկու համարով այդպես ամեն մեկը ելույթ էր ունենում, շատ լավ համերգ էր, հոյակապ նվագախումբ էր, մեծ արձագանք ունեցավ այդ միջոցառումը ինքնին, ուղիղ հեռարձակվում էր YouTube-յան ուրեմն իրենց ալիքով, եւ Հայաստանում էլ ուրեմն հեռարձակվում էր զուգահեռ, ուրեմն հաղորդավարները թարգմանում էին եւ արում էին այդ երեկոն, շատ լավ օրեր ունեցավ Բրյուսելում,
ու մեծ պատասխանատվություն էր բնականաբար Հայաստան ներկայացնել այնել քո սիրած ոլորտում, ջազ երաժշտության ոլորտում, այսպես լավ առիթ էր շատ։ Ու շրջագայությունները երաժիշտի համար ամենահետաքրքիր ու անհրաժեշտ, ուրեմն, կյանքի մասնիկներից են, որ անպայման պետք է երաժիշտը իր կյանքում դա ունենա, որովհետև դա զարգացնում է այդ շփումը մյուս երաժիշտների հետ, այդ տարբեր ազգերի մեջ լինելը, ուսումնասիրելը իրենց երաժշտական մշակույթը, անպայման իր արդյունքը ուրեմն բերում է դրական։ Լավ է չէ՞ էլի, ինչ կլինի։ Ես չեմ կարա այդպես ինքս ինձ բնութագրեմ։ Անպայման ինչ-որ… Հա, վատ բաներ պիտի ասեմ, էլի։ Շատ էմոցիոնալ եմ, երբեմն ինքս ինձ չեմ տիրապետում, ասենք, բռնկվող եմ։ Հա, մի լավ բան կասեմ, հումորով եմ, ու մի քիչ ժամանակի զգացողություն չունեմ, էլի, այսպես կարող եմ սխալ պլանավորել ամեն ինչ, մի սկախտեղից ուշանամ, էլի, եթե երեք բառով ու որպեսի դա համեստ են չի, ասեմ սրանք, էլի։